Հիմա համաձայն ես հետս։ Ահ, Անդրե ջան, դուք իրոք հրաշք եք, մերսի։ Highland Whisky, հայկական լեռնաշխարհի անմոռանալի բուրմունք։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Ալեքս։ Վերջը։ Ինչը վերջ, ի՞նչ ա եղել։ Վերջ էս մանային հաստատ պիտի մոռանա։ Ամեն ինչ պիանը մոռանում ես վերջին անգամ եմ ասում։ Ալեքս, դու այդ ինձ ես համոզում թե քեզ։ Ինձ։ Ես հենց ամ իրան եմ ցավաստում ամենց։ Մի օր ասում եմ մոռանալու եմ, հաջորդ օրը վազում եմ էլի հետևից։ Սեն չի կարա շարունակվի։ Ես վերջին անգամ եմ ասում, ես պի մոռանամ իրան։ Կներես ախպերս, բայց մեն բան ասեմ էլի, որ մինչև դու քո մեջ չորոշես, այդ ամեն ինչը չի փոխվելու, չի լուծվելու։ Ես որոշել եմ Էմիլ, վերջում։ Այս անգամ հաստատ վերջն է։ Ես գնա մի հատ Սոնայի բժշկին տեսնեմ, այսօր պիտի դուրս գրեն, տեսնեմ ինչ որ բան կարող է պետք լինի։ Դե ես տեղ եմ, իմացի, եթե ինչ որ մի բանով կարամ քեզ օգնեմ, անպայման ասա ախպերս։ Մամ ջան, Սուրճ կխմես, սուրճ եմ բերել։ Հա, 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 կխմեմ, բալ ջան։ Դնեմ կնտեղ։ Լինայից ինչ կա։ Զանգում եմ, չի պատասխանում։ Քնածո երևի։ Երևի։ Բա գորից լուր կա։ Չէ, մամ ջան, գորից էլ լուր չկա։ Հիսուս ջան, լույսըդ բարի ա բացվել տեր ջան, այդ երեխում բերես հասցնես իր ամուրը, տեր աստված, տեր աստված։ Ամեն, մամ ջան, ամեն, դե սուրճդ խմի ու վերկաց քայլ, այսօր պիտի քայլես, կամաց կամաց սկսես քայլ։ Անպայման, անպայման։ Երազ եմ տեսել։ Բայց քո երազները միշտ կատարվում են, չէ՞։ Աստված ձենդ լսի։ Մհերին եմ տեսել փոքր։ Փոքր մհերին։ Հա, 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 փոքր մհերին։ Մասիսի դոշից դուրս էր եկել, ինձ տեսավ, ասեց. Այ հիմա հայի թշնամին թող դողա։ Մենակ դու կարաս տենց երազներ տեսնից։ Մոչը։ Տեր, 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 դու բարին անես։ Տիկին Ադրինը, եկել եմ Կաթիլյայինը միացնեմ, որ մի ժամից դուրս եմ գալու։ Տիկին Ադրինը, տիկին Ադրինը։ Կներես, ինչ էիր ասում։ Մտքերի մեջ եք։ Ես այնքան բան ունեմ մտածելու աղջիկս։ Եկեք դուք հիմա ձեր մասին մտածեք, հա։ Էդ որ մի մայրն է իր մասին մտածում։ Հենց երեխա ես ունենում, դու սկսում ես իր կյանքով ապրել։ Ես ինձ վաղուց մոռացել եմ։ Բայց հիմա պիտի ձեր մասին մտածեք, հետո նոր մնացածի։ Ես ես միացրեցի, գնալու եմ տուն, բայց էլի գալու եմ։ Չեմ հասկանում, դու հանգիստ չունես։ Ունեմ, մի ժամից աշխատանքը կավարտվի, ես մի օր տանն եմ լինելու։ Բայց էլ ինչի ես երեկոյան գալու։ Գալու եմ, որ ձեզ տեսնեմ։ Դե հիմա ասեք ինչ բերեմ ուտելու։ Ոչ մի բան։ Մեկա բերելու եմ, ավելի լավ ասեք տեսնեմ ինչ եք սիրում։ Շնորհակալ եմ աղջիկս, բայց ես սիրուք ոչ մի բան չեմ ուզում։ Մեկա բերելու եմ, տեսնի կարողանում եմ պատրաստել, թե չէ։ Վստահ եմ, որ կարողանում ես։ Այդ ամեն ինչը պիտի սիրով անես, այդքան բան։ Դրանում ա գաղտնիքը։
Ես դեղը հենց որ վերջանա կթուլանաք, համել կքնացնի ձեզ։ Ամբողջովին այդ վիճակում եմ էլի։ Դե դուք էլ գիտեք, որ քնելը շատ կարևոր է։ Քնելուց մարդու օրգանիզմը վերականգնվում է։ Երբ են դուրս գրում։ Բժիշկն ուզում է, որ դու երկու օր էլ ստեղ մնաս։ Չէ։ Դե դա դու չես որոշում, դա բժիշկն է որոշում։ Բայց երեկ ասաց, որ այսօր դուրս են գրելու։ Դե հիմա վերջին հետազոտության արդյունքները մտահոգի չէ եղել ու ասում եմ ավելի լավ կլինի, որ մնաս այստեղ։ Բայց ես չեմ ուզում։ Չէ, ասա, որ մենք դուրս ենք գրվում։ Եթե պետք է, ես կստորագրեմ։ Ցանկ ասես, ինչ ես ուզում այստեղից փախնես։ Ես ավելի հանգիստ կլինեմ, որ դու բժիշկների զգողության տակ լինես։ Ես չեմ ուզում բժիշկների զգողության տակ մնալ։ Ես ինձ ավելի հանգիստ կզգամ, եթե գնանք տուն։ Եթե դու հղի չլիներ, ես կհամոզեի բժիշկին, որ գնանք տուն, բայց հիմա այս կարգավիճակում ես իր հետ համաձայն եմ։ Այսօր գինեկոլոգը հրավիրել, որ գա քեզ հետազոտի, մի հատ տեսնենք, որ խնդիրներ չկա, ամեն ինչ նորմալ է։ Ինչի համար։ Ոնց ինչի համար։ Այդքան դեղ են ներարկել, այդքան ստրես է տարել, մի հատ չստուգենք հասկանանք ամեն ինչ նորմալ է թե չէ։ Այդ ամեն ինչ ազդում է, չէ՞, երեխայի վրա։ Ես ինձ լավ եմ զգում, Ալեքս։ Հերիքա, ամեն ինչ չափազանցնես, հա։ Վերջ, մամ, դուր ես տանեմ, կամ քեզ օգնեմ, որ քայլես։ Հա, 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 բարիջան, ես ինքս։ Չէ, մամ, ես կտանեմ, կգամ կօգնեմ, միասին կքայլենք։ Դու ավելի լավ ա գնա երազանը բեր, բարիջան, գնա։ Ում լավ էլ ինչ երազանի ժամանակա հիմա։ Դու գիտես, որ ես հավատում եմ նման բաների, ինչ ես խոսում։ Հա, մամ, գիտեմ, որ հավատում ես, բայց հիմա ուզում ա մեծ մհերը գա, ուզում ա փոքր մհերը գա, դու ուզում ա Դավիթը գա, մեկը ոչ մի բան չի փոխվելու։ Կփոխվի։ Այդ այնց անհավատ ենք, որ այսօրի ենք։ Հավատը մարդուն գիտես ինչ էր կարա անի, մարդուն իրա ուժերին հավատացնել կտա։ Երբ որ դու հավատում ես, ամեն բան լավ ա լինում։ Հույսը դնում ես քո ուժի վրա։ Դու մի հավատա, ես հավատում եմ։ Փոքր մհերն ա։ Գնա դուռը բաց։ Քիչ խոսա։ Հիսուս ջան։ Դավիթ ջան, բարի լույս, ներս արի։ Բարի լույս։ Մամատ ո՞նց ա։ Արի ներս, քո աչքով տես։ Մամ, որ փոքր մերի փոխարեն Դավիթը լինի, կարողա շատ մեղվես։ Ինչ ա եղե, բան չհասկացա։ Ոչ մի բան, ներս անց, հետո քեզ կպատմեմ։ Ապեր, ես գնամ դե փողի հետից։ Հա, ես էլ մնամ տիկին Ադրինեի մոտ, հետո կգնամ գարաժ։ Դե սույլ ես էլ։ Որ գաս կմուծես, չէ՞։ Հա, անպայման, օպերացիան պիտի շուտ արվի ապեր։ Մենք չենք կարելի փողը չճարենք։ Դե քեզ տենամ, գյար։ Կհասկացում ես, արա։ Չէ, ախպերս։ Ես Արտուրին զանգեմ։ Չէ, ես կզանգեմ, կասեմ կգա ինքը ապեր։ Դե ասա թող գա գարաժ մի անգամից։ Սուր, լավ, լավ, լավ։ Չեմ հասկանում, ինչի՞ որ միշտ երեխու մասին խոսք ա գնում, դու միանգամից լարվում ես։ Իսկ ինչի՞ ես դու իմ փոխարեն որոշում ներկայացնում։ Այսինքն քո փոխարեն որոշում կայացնում։ Չմտածեմ, հա, չանհանգստանա։ Ես ունեմ բժիշկ ու վստահում եմ միայն իրեն։ Լավ ես անում, որ վստահում ես, բայց հիմա դու սխալ ես խոսում։ Սխալ չեմ։ Ես թույլ չեմ տալու, որ որևէ բժիշկ ինձ մոտ գա։ Դե հետո։ Հետո այն, որ ես ուզում եմ տուն գնալ։ Տուն չես գնում։ Դու կմնաս այստեղ։ Քո համար հանգիստ պարկի։ Արամ ջան, ինձ թվաց քնացիկ։ Չէ, տղես, չեմ կարողանում քնեմ։ Ինչքան էլ որ ներարկում են քնաբեր, բայց
Քուն աչքերիցս կորելա։ Բայց դες չլինի, է, պիտի քնեք։ Միչև գորս չգա, ես չեմ կարողանալու քնել։ Կգա, մի քիչ էլ համբերեք, կգա։ Չէ։ Ես վախենում եմ, Արամ ջան։ Շատ եմ վախենում։ Դու էլ ես չէ հասկանում, որ անհնար է։ Ախր տենց ոնց կլինի։ Մենք թուրքի քտիտակ ապրեցինք, հնարավոր էր հիմա դարձավ անհնար։ Հիմա ձեզ շուտ լավանալա պետք։ Ես իմ զգացածն եմ ասում։ Ես հույսս չեմ կտրում, որովհետև գիտեմ, որ աղբերս գալու է։ Է, Արամ ջան։ Հիմա կարևորը դու կարողանաք։ Մենակ դրա մասին է պետք մտածել, մենակ դրա։ Ես պահին իմ փրկությունը իմ մեռնելն է։ Ես էլ չեմ ուզում ապրեմ։ Դե լավ էլի, չեղավ այտենց։ Մի հատ գյուղ կզանգես։ Գյուղ։ Հա։ Ուզում եմ տեսնեմ Սրփուհին ոնց է ու գորիցս լուր ունեն թե չէ։ Տիկին Սրփուհի ոնց ես։ Դավիթ ջան։ Մամ ջան, Դավիթը կլինի։ Աղջիկս ինձ ձեռ առնում։ Ինքը երազներին չի հավատում, ես հավատում եմ, ինչ ասեմ։ Հա, մի քիչ ես էլ եմ հավատում։ Բա։ Ո՞նց ես, երբ ես եկել։ Լուսաբացին։ Ադրինեն ո՞նց է։ Դե, հավանաբար վիրահատելու են։ Վիրահատեն։ Բայց այդ թանկ չի, Ադրինեն ո՞նց է վճարելու։ Գորի ընկերները կվճարեն։ Փորք ես Տեր Աստված։ Դու ո՞նց ես, ձերքը շարժում ես արդեն։ Հա, մի փոքր շարժում։ Դե շատ լավ է, ես դեղեր եմ բերել, անիջուր կբերես։ Հա, հիմա կբերեմ։ Ինչ նեղություն, այ բալա։ Նեղություն չի, առավոտ երեկո պետք է խմես, օրը երկու անգամ։ Կխմեմ։ Դե շատ լավ է, որ լավ ես, ես հիմա արդեն գնամ չաստ։ Լավ լուրով հետ գաս, բալ ջան։ Ես հիմա սուրճ կեփեմ։ Հա, սուրճ կխմի կգնա, հա։ Դուք ստացված եք, ես մի հատ բժշկին տեսնեմ գա։ Ես էլ եմ ուզում բժշկին տեսնեմ։ Երկուսով գնանք, ինչ անենք, ես ասում եմ մի հատ բժշկին տեսնեմ, հարցնեմ, այդ երեխուն ինչի դուրս չի գրում։ Ասում եմ բժշկին պետք է տեսնեմ, խոսեմ։ Սոնայի համար այսօր գինեկոլոգ պիտի բերեմ։ Տեսնեմ որ ժամին բերեմ, որ իրար չխանգարեմ։ Դու իզուր միներացրու այդ մարդուն, ես հիվանդանություն բոլոր մասնագետներն էլ լավն են։ Հա, գիտեմ, որ ես հիվանդանություն բոլոր մասնագետները լավն են։ Գինեկոլոգն էլ իրանց հիվանդանոցից է, ուղղակի ուրիշ բաժանմունքից։ Աղջիկ ջան։ Հա, պապ։ Ինչ ես լուր։ Դե բան եք քննարկում, ասել ինչ խոսի։ Այմա հանգիստամ, այմա ամեն ինչ լավ կլինի։ Ոնց որ ոչ մի բան աղաց չլինի։ Անգամ չեմ էլ ուզում հարցնել, վախենում եմ։ Ոչ մի բան մի հարցրու, լավ, ոչ մի բան, թող վայելեմ ես բան։ Ես հիմա մենակ մի բան եմ ուզում։ Ինչ կյանքս։ Որ դու ինձ այսենց գրկես, միշտ։ Ինչի, ուրիշ տարբերակ հնարավոր է։ Ես ուզում եմ, որ միշտ տենց լինի։ Չկա, հասկացես, միշտ տենց է լինել, միշտ։ Մամ ջան, բարի լույս։ Բարի լույս, աղջիկս։ Դու շուտ ես արթնացել։ Հա, ուղղակի պարկած էի, մտածեցի աղմուկ չանեմ, որ դուք քնեք։ Մանե ջան, բարի լույս։ Բարի լույս, բանես։ Գորը քնած, ա։ Գորը։ Ինչի գորը քո հետ չի։ Չէ, գորը ինձ հետ չի։ Երեկվանից զանգում եմ, չի վերցնում։ Աստվածին։ Տուն չի եկել։ Չէ։
Զանգերը գնում են։ Վերցրեց։ Անի ջան, լավ եք։ Մաման լավա։ Հա, լավ ենք։ Դու ո՞նց ես։ Գորիցս լուր ունեք։ Դեռ չէ։ Երեխուցս լուր չունեմ։ Ալո։ Ապեր ես փողը բերում եմ մուծը։ Ես ինչ լավ բան ասեցիր։ Մի կեժամից ուտեմ, Արամ ջան։ Շատ լավ։ Գորիցս լուր կա։ Ամանդիր ջան։ Դավիթ ջան։ Շատ ուրախ եմ քեզ տեսնել։ Դե սրանից հետո ավելի հաճախ ես տեսնելու։ Դե հա, լավ լուրերը շուտ են տեղացնում։ Գիտեմ։ Համփորձանք ծառայություն։ Շնորհակալ եմ։ Բա ինչին ես չես մտնում։ Տեղանքն եմ ուսումնասիրում, հետո էլ քիչնեմ գյուղ։ Մենակ ես եկել թե ընտանիքով։ Դե, առայժմ մենակ եմ եկել, բայց ընտանիքիս էլ կբերեմ։ Բայց դեղ վտանգավոր է։ Ես էստեղ եկել եմ պաշտպանելու, եթե ընտանիքիս չբերեմ, ինձով կհավատա։ Դիրքերում կանգնած զինվորը պետքա գյուղում թխվող լավաշի հոտը զգա ու հասկանա, որ այնտեղ մարդիկ են ապրում, ում քունը ինքը պետքա հսկի։ Կամանձիր, լավա, որ դու ստեղ ես, ես մենակ ուրախ եմ, մնում ա գորնել գտնվի, գորնել գտնվի ու ամեն բան իրա տեղը կընկնի։ Կգտնվի, անպայման կգտնվի, գորես տեղանքին ծանոթ, հա, դրանց լեզուն էլ գիտի, կգա, անպայման կգա։ Դու տեղ ունես մնալու։ Հա, տուն են տվել։ Բա ինչով օգնեմ, քեզ ինչով կարամ օգնեմ։ Չէ, մի ճապրուկ շորա, այն էլ կտեղավորեմ էլի։ Ես դու ինչ ես անում ստեղ։ Եկել եմ հարսից տեսնելու։ Մենակ։ Իհարկե ոչ, ու հիմա ես կալանը որ եմ, Սանջան։ Արի գրկեմ քեզ։ Մի բողոքի, դու դրան արժան ես։ Ինչ է եղել։ Ալեքսն է էլի, սիրում է շատ խոսել։ Աման ուրա։ Գնացել է բժիշկների հետ խոսելու։ Ինչի համար։ Որ քո մասին իմանամ, մաման աշխարհի գինեկոլոգներին ա բերում։ Ալեքս, ես քեզ խնդրում եմ, գնա մամայիդ ասա, որ ոչ մի բժիշկ ինձ մոտ չի գալու։ Ինչ է եղել, ուզում եք ես գնամ։ Չէ, դու մնա ստեղ, ես կգամ հիմա։ Լել, որ խնդրեմ մի հատ կզանգես մամայիդ։ Ինչի համար, ինչ-որ բան ա եղել։ Զանգի ասա, որ ոչ մի բժիշկ ինձ չի մոտենալու։ Ես չեմ հասկանում քեզ։ Ինչ կա չհասկանալու։ Ես իմ բժիշկն ունեմ ու վստահում եմ միմիայն իրեն, ուրիշ ոչ մի բժիշկ ինձ մոտ չի գալու։ Բայց ես շատ տարօրինակ ա։ Տարօրինակ ա։ Շատ։ Ասենք դու պետքա ուրախ լինես, որ ես աստիճանի քո մասին անհանգստանում եմ։ Իմ մասին անհանգստանալու կարիք չկա։ Ես ինձ շատ լավ եմ զգում։ Ինչ մաման իմացել է, որ տատիկա դառնում ու ոչ միայն մաման, պապան էլ։ Մեր տունը ամեն ինչ փոխվել է։ Պապ, մամ։ Տղա ջան, ո՞նց ես։ Լավ եմ, բայց դուք… Մենք բժշկին տեսնեինք, այն էլ պարզեց, որ իրադարձությանը։ Հասկացա։ Ես գնամ հարսիս մոտ։ Հա, դու գնա, ես տղայիս հետ ուզում երկու բառ խոսել։ Ինչի բան ա եղել։ Այդ ոչ մի բան չի եղել, ես կանայք հետաքրքիր են, եթե ասես մի բան ես ասում, ասում են ինչ բան ա եղել։ Բան չի եղել, տղայիս կարոտել եմ, երկու բառ խոսեմ, ոչ ջան։ Հա, ինչ կա։ Ինչի համար։ Չասեցիր ցոնային դուրս են գրում։ Ինձ էլ էր տենց ասել բժիշկը, բայց փոշմանեց։ Այ բժիշկը շատ հետաքրքիր մարդ է։ Ինքը սենյակում ա, ուզում ենք իրան տեսնել։ Քույրը ասում է, ինքը սենյակում չի, բայց ես իրա ձայնը լսում եմ, ինքը չի ուզում մեզ հետ խոսի։ Ես շատ մարդու չեմ հասկանում։ Չորրորդ հատ խուսափում ա մեզնից, այցել անգամ էլ էր այդպես խուսափում։ Չգիտեմ ինչի ա այդպես անում։ Մի քիչ տարօրինակ ա, կարող ա երեխու հետ լուրջ բան ա կատարում։ Չէ, ամեն ինչ նորմալ ա, պապ։ Ամեն ինչ նորմալ ա, ուղղակի ասեց
Թող մի երկու օր էլ մնա մեր վերահսկողության տակ, նոր գնա տուն։ Սոնան էլ կպելա, թե տուն հատուն։ Դու իրան մի լսի։ Այսօր համակարգը չի ստացել, ընդամենը մի երկու դեղ է ընդունել։ Ես էլ եմ ասում, եթե պիտի սենց լինի ընդամենը պարկի, թող գա տանը պարկի, ինչի՞ է հիվանդանոցում մնում։ Էդո հիվանդանոցում պարկի, քեզ խանգարում է, չէ, խանգարում է քեզ։ Չէ դա։ Ես տղերս են չանում։ Մաշ, ես խես եկել։ Տիկին Ադրինեի համար համով բաներ եմ բերել։ Տնաշան չէր կարում պատվիրեիր։ Գնացի տուն, տեսա մաման համով բաներ էր սարքել, լցրեցի ու բերեցի։ Հա, համով հոտեր ա գալիս։ Կուտես դու էլ։ Չէ, դիետա եմ պահում։ Դե լավ, ես տանեմ գամ։ Սուրճ կխմես։ Կուզեմ, հա։ Դե ես հեսա դնեմ։ Դե լավ, գնամ գամ։ Դետես եթե ինչ-որ բան պետք լինի, ես գյուղում ամեն ինչը գիտեմ։ Մարդկանց գիտեմ, իրանց սովորությունները գիտեմ, մարդկանց դաժե հիվանդություններով, բնավորություններով, դու դիմի ամեն դեպքում։ Քեզ թվում ա ես գյուղ եմ եկել հանգստանալու, ես ծառայության եմ եկել, եկել եմ ծառայելու։ Դե այդ դեպքում բարի ծառայություն։ Ապրես, ապրես Դավիթ ջան, շատ ապրես։ Կամանձիր քեզ հիմա գործից չեմ ուզում կտրեմ, բայց ամեն դեպքում եթե շփվելու կարիք լինի, ինչ-որ հարց լինի, ինձ անպայման զանգի։ Անպայման կզանգեմ։ Բա գորին ման չես գալու։ Ման եմ գալու, անպայման ման եմ գալու։ Այ այդ գործում ես քեզ ուզում եմ օգնել։ Դու մարդկանց բուժի, ամեն մարդ պետք է իր գործով սպահվի։ Քո գործը մարդկանց բուժելն է, քո գործով սպահվի։ Զոն ջան, ո՞նց ես։ Լավ եմ, արդեն լավ եմ։ Այ փորկ Աստծո, ես որ մտածում եմ քեզ հետ ինչ կարար լիներ, ուղղակի խելագարվում եմ։ Հեսա որ ստեղից դուրս գաս, անպայման մատաղ եմ անելու։ Լավ էլ ինչ մատաղ։ Մամա սիրում ա տենց բաներ։ Հա, ես սիրում եմ ու պետք ա անեմ։ Բա Աստված կյանքդ փրկել ա, շնորհակալություն չասենք։ Բայց ես տենց բաներ չեմ սիրում։ Ես սիրում եմ ու պետք ա անենք։ Մատաղի հետ մեկտեղ հարսանիքն եք անենք։ Բայց չհավաքեմ ազգիս, ասեմ, որ ես տատիկ եմ դարձել։ Համել արդեն սկեսուրը։ Մամ ջան, երևի առաջինը սկեսուր, հետո նոր տատիկ, հա՞։ Գլինի դու ինչ ճուղես։ Հա, բայց ի՞նչ մամա։ Սրան նայեք, դասատու է դարձել։ Ինչ ասում եմ, միանգամից պատասխանը տալիս ա։ Չհամարձակվես մյուս անգամ ինձ ուղես։ Քո հետ էլ խոսել չի լինի։ Դու ստեղ ի՞նչ ես անում, տղա ջան։ Բարև ձեզ։ Բարև։ Տես, հիվանդանոց ա, ունենց ա ստացվել, որ ես էլ հիվանդում եմ ստեղ։ Ես խոսացել եմ պապիրա հետ, ամեն ինչ նորմալ է, դարի գնանք։ Բայց ես սրան չեմ հավատում, պարզապես ինքը գիտի, որ ոչ մի տեղ չի կարար Լիլիթին հանդիպի, դրա համար են վերակացել եկել ստեղ։ Չէ, պապ, ես էլ ես սկզբից տենց մտածում, որ տեսա, բայց հետո որ իմացա իրականում ինչի համար ստեղ, հասկացա։ Գորի մաման էլ աստեղ պարկած, իր համար ստեղ են իրան։ Գորի մաման էլ աստեղ, կարող ա գորն էլ աստեղ, լավ էլ հավաքվել են իրար գլխի։ Չէ, գորը կորել ա։ Այսինքն կորել ա, չհասկացա, ո՞ր։ Դիրքերում կրակոցներ ա եղել, դիվերսիա ա եղել ու դրանից հետո չեն գտնում։ Ա, հետո։ Դե, բլե որ չկա։ Արդեն զզված էլ գիտես, այս են էլի ես թուրքերը։ Սպասում եմ, որ զանգեր։ Մերա զանգելը, բան ասանլի ես։ Անջատվել ա։ Բա տեսնում ես։ Դե լավ, ես տանեմ տիկին Ադրինեի մոտ ու գամ, հա։ Ինչո։ Մաման համով բաներ էր սարքել, լցրեցի, բերեցի։ Դե արի իրար հետ մտնենք։ Արի։ Եթե իմ գորս չկա, դու ինձ համար ցանկալի մարդ ես։ Իմ տղեն քեզ շատ էր սիրում, կյանքից շատ։ Սուտը ճշտի տեղ ա մատուցվում, չգնահատվեց ոչ իմ սերը, ոչ իմ նվիրվածությունը, չգնահատվեց։
Արման, ո՞նց եք տիկին Ադրինը։ Ես լավ կլինեմ, եթե դու քիչ գնաք գաք էստեղ։ Տիկին Ադրինը, Արմանը շատ անհանգստանում։ Արման ջան, ես չեմ ուզում, որ դու գաս տեղ։ Ոչ դու, ոչ մամեն, ոչ մամատ, ոչ ոք։ Բայց ինչի՞ տիկին Ադրինը։ Դուրս արի։ Տիկին Ադրինը, ես քեզ էլ չեմ ուզում տեսնեմ։ Ես ոչ ոքի չեմ ուզում տեսնեմ։ Բայց տիկին Ադրինը, դուրս եկեք։ Գնացեք էստեղ։